Եթե մետրոն ձեզ համարել է հիմնական փոխադրամիջոց ու եթե ձեր կանգառը Հանրապետության հրապարակ կայարանն է, ուրեմն մայիսի 7-ից այս կայարանում կարող եք 1 ժետոնի դիմաց նաև ցուցահանդես վայելել։ Չենք մոռանում, որ ստորգետնյա քաղաքի մուտքը ժպիտով է եւ ժետոնով։ Արվեստը մետրոյում նախագծի գլխավոր նպատակն է, որպեսզի մեր բազմահազարանոց ուղևորները իրենց այն ժամանակը, որ օգտագործում են Երևանի մետրոպոլիտենի տարածքում գտնվելու ընթացքում, օգտագործեն ի նպաստ իրենց, այսինքն ծանրընթանան հայ նկարիչների, գեղանկարիչների, ստեղծագործողների աշխատանքների հետ։ Մետրոյի կայարանում հայ իմպրեսիոնիստների գործերի վերատպություններն են։ Իդեպ արդեն 4 տարի է, ինչ մետրոն արվեստում նախագծի շրջանակներում տարբեր կայարաններում հայտնվում են հայ գեղանկարիչների աշխատանքները։ Եվ ունենք մի ստվար զանգված ուղևորների, որոնք պարբերաբար օգտվում են Երևանի մետրոպոլիտենի ծառայություններից, իրենք անընդհատ սպասում են նոր ինչ-որ ցուցահանդեսների, շնորհանդեսների։ Կայարանային ցուցահանդեսն իդեպ կարճացնում է դեպի պատկերասրահ մարդկանց ճանապարհը, ու շատերը հենց մետրոյում այս գործերը տեսնելուց հետո ուղևորվում են ազգային պատկերասրահ, որտեղ արդեն հայ իմպրեսիոնիստների բնօրինակ գեղանկարներն են։ Մեզ մոտ ներկայացված են այնպիսի դասական նկարիչներ, ինչպես Վարդգես Սուրենյանցն է, Մարտիրոս Սարյանը, Աղաջանյանը, Արծաթ Պանյանը։ Իմպրեսիոնիստների գլխավոր հեղաշրջումը հենց ինչու՞ էր, որ իրենք վերցրեցին իրենց նկարակալները, թղթերը, կտավները, վրձինները և արվեստանոցից դուրս եկան ու սկսեցին սկզբունքորեն նկարել արվեստանոցի պատերից դուրս։ Նրանց նկարները երբեմն 1-2 սեանսով ավարտվում էին, մի քանի ժամում ավարտվում էին, և դրա համար նրանց միայն տիպի այդ ժամանակ քննադատում էին, հենց աշխատանքները համարվում էին ոչ ավարտուն, բայց իրականում այսօր համաշխարհային արվեստում, համաշխարհային աուկցիոններում ամենաթանկ գնահատողները հենց իմպրեսիոնիստներն են։ Ցուցադրության 3 սրահներում իմպրեսիոնիզմն է իր ամբողջ ներկապնակով հայ գեղանկարիչների հայտնի ու անհայտ աշխատանքները։ Հայաստանում առաջին անգամ ենք հայկական իմպրեսիոնիզմ ցուցադրում, բայց այս ցուցահանդեսի նախադրյալը, նախաքայլը, այսպես ասած, եղել է դեռևս 2017 թվականին։ Այս ցուցահանդեսի մի փոքր այլ ֆորմատը մենք կազմակերպել ենք Մոսկվայում, ռուսական իմպրեսիոնիզմի թանգարանում, և մեծ հաջողություն ուներ, ճիշտ ասած։ Ճիշտ ասած, ես թերահավատորեն եկա այս ցուցահանդեսը, մտածելով, որ մենք այդքան իմպրեսիոնիզմ չունենք, ամբողջական պատկերը տեսնելով համոզվեցի, որ հրաշալի մի իմպրեսիոնիստական ալիք է եղել։ Իսկ ամենամեծ ակնկալներից մեկը, կարող եմ ասել, որ Սուրենյանցի Իդերսոնի դիմանկարն է։ Խորհրդանշորեն, ես հետ միասին կանգնած ենք ցուցահանդեսի համար շատ կարևոր մի աշխատանքի առջև, դա Եղիշե Թադևոսյանի Ժուստինի դիմանկարն է, այսպես ասած, Ժուստինի պատկերն է։ Ժուստինը նրա կինն էր, ինչպես նշեցի արդեն, Եղիշե Թադևոսյանը հայկական իմպրեսիոնիզմի ամենավառ ներկայացուցիչներից է, ինչպես ես սիրում եմ ասել, ամենաիմպրեսիոնիստ հեղինակը մեր։ Իդեպ ֆրանսիական իմպրեսիոնիզմի հայկական արխիվը բավական հարուստ է, ցուցահանդեսի այցելուներն էլ անհամեմատ շատ էին։ Եղիշե Թադևոսյանի, Ստերլեմեզյանի, Սարյանի ու տասնյակ այլ հայ գեղանկարիչների այս գործերը սեփական աչքերով կարող եք տեսնել Երևանի ազգային պատկերասրահում։ Ցուցահանդեսի վերջնաժամկետ պատկերասրահը դեռ չի սահմանել։ Նելի Մովսիսյանս, Նեժան Աչալյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։